Արդեն ուտելիքի հոցը առնում եմ, Վիլենը մոտակայքում ա։ Գառնիկ, ես քո համար սիրուն հագնվել եմ, իսկ դու ուշադրություն չես դարձնում ինձ վրա։ Դու ընդհանրապես կրքոտ չես։ Ո՞նց կրքոտ չեմ։ Հեսա տես Վիլենի բերած խորոված բդերը ոնց եմ գզելու։ Եկավ! Էս համով ուտելիքները, բա ո՞ւր ա Մարին։ Մարին ինչի՞ տա պետք։ Հա, հա, ճիշտ ա, ռոմանտիկ ընթրիք, չէ՞։ Հեսա կիշնի։ Վիլեն, Մարի, արագացրեք, սոված մեռանք։ Ես չես անում, արա։ Ես քո ջանին մեռնեմ։ Իմ թագուն ձեռքերի վրա եմ բերում։ Վախ, ինչ ռոմանտիկ ա։ Գառնիկ, ինչի ոչ մի անգամ ինձ սենց չես անում։ Առաջինը ես մեջքի խնդիր ունեմ, երկրորդն էլ ես քեզ այդքան չեմ սիրում։ Նստիր, սիրելիս։ Մերսի, Վիլեն ջան։ Խնդրեմ, քանի ես կամ, դու ոչինչ պետք չէ անես։ Ինչ ես նայում, աթոռը քաշի նստի, սոված մեռանք։ Սպասիր, սիրելիս, ես կդնեմ, պետք չի, որ դու քո նուրբ թաթիկներով սենց ծանր բաներ բարձրացնես։ Ոխ, մերսի։ Սպասի, Ռուզան։ Հա, գառնուկս։ Չվերցնես, ես պտի ուտեմ, չես դնում դրանից մի հատ ա։ Ուզում ես քեզ կերակրեմ։ Հա, ուզում եմ։ Դե բացի բերանիկդ։ Գառնիկ, նայ ու սովորի, թե ոնց ա լինում իսկական ջենտլմենը։ Ջենտլմեն։ Շարքային պատկառլուժնիկ ա։ Ոնց ես, Եվա ջան։ Լավ։ Մի ձևի հասունացել եմ, չէ՞։ Հա։ Դե տղեկը տենց են, արագ են հասունանում։ Պարզ ա։ Դոշիս մազածածկույթը լավն ա, չէ՞, Եվա ջան։ Բայց էդ քոնն ա։ Որ ասեմ, դոշի պարիկա կհավատ։